Ծառուկյանին բռնել էին, Նաիրա Զոհրաբյանը առաջին անգամ նստել էր ասֆալտին։ Հա։ Տես բան չէր եղել ապե։ Փողոցի մեջտեղում։ Բոլորը, իրանց բոլոր պատգամավորները։ Հա։ Եւ միացրած էր Բելա Չաո երգը, նոր էր բանը Money Heist-ը գնում բանի մեջ։ Այո, դա ես հիշում եմ ու համարում եմ լավագույն ճիշտ մոնետիզացիաներից մեկը։ Այ, էդ էլ էի ուզում ասեի։ Նայրոբիի բանով տենց Բելա Չաոյի տակ։ Հա, այդ պահը մոռացա ասեի, երբ որ դու չես բանամ դասակարգում քո թիրախը, հա, ամեն մեկի հետ իր լեզվով չես խոսում, դու դատապարտված ես անհաջողությամբ։ Երբ որ դու ասում ես, օй, ես չգիտեմ, դոկտոր պրոֆեսորի բառապաշարով պիտի հիմա խոսեմ ձեզ հետ, պատմեմ, թե ինչպիսի խնդիրների առջև ենք մենք, Անհաղորդ ես մնում։ Շատ մեծ զանգված քեզ չի լսում։ Էմմա ջան, մենք որ ուշադրություն դարձնես, մենք մեդիա ոլորտում հենց այդ ենք արել։ Ու մենք մեդիա ոլորտում շատ լավ հասկանալով, մի քիչ Վազգենը, մի քիչ ես այս ոլորտից մի քիչ տեղյակ ենք, ու նաև այդ մեդիայից ենք տեղյակ, մենք դա հաշվելով ենք արել, այն ինչ որ արել ենք։